Բարև բոլորին, ձեզ հետ է Միկա Թանգյանը եւ սա 2019 թվականի իմ առաջին վիդեոն է։ Ոնց որ ասում են, ոնց կսես տարին, այդպես էլ այն կշարունակես եւ կավարտես։ Այսօր մենք նկարում ենք առաջին պրանկը 2019 թվականին։ Ուզում եմ միջով պրանկ ասեմ, որ այս պրանկի երկրորդ մասը կգտնվի Արսենի ալիքում, այսինքն մասերով ենք նկարել ու շարունակությունը կգտնվի Արսենի ալիքում, լինքը նկարագրությունների բաժնում եւ անպայման բաժանորդագրվեք իմ Instagram-յան էջին, դրա լինքն էլ նկարագրությունների բաժնում, մի հատ լինք էլ եմ ասում ու բրծնեմ, սյո։ Մեկ էլ իմ նոր երգը դուրս է եկել Միկայա Մարսյանին, դրա լինքն է կգտնվի նկարագրությունների բաժնում, անպայման կմտնեք, կլսեք, կլայքեք ու կտարածեք։ Իսկ հիմա եկեք անցնենք 2019 թվականի առաջին պրանկին։ Գնացինք։ Յա, ենում ենք տենում։ Ենում ենք տենում, ախպերս ոչ։ Ոնց եք, ոնց եք։ Լավ է, ախպերս, լավա գործը։ Ընտիր, ընկեր։ Վայ։ Վայ, վայ։ Ախպերս, ջան, արդեն։ Ոնց ես։ О, братан, как дела? Нормально, брат. Всё отлично? Да, да, брат. Жизнь нормальная, всё нормально. Всё, шеф, хорошо, родись, там Владикович. Ենում ենք տենում, ոնց է, ախպերս, լավա գործեր, ցավը տանեմ, լավա։ Հուսով եմ այս պրանկը ձեր դուրը եկավ, եթե այդպես եկեք հավաքենք 3000-ից 4000 լայք, որ դուրս գա հետագայում ուրիշ պրանկ է։ Նաև բաժանորդագրվեք Գորի Instagram-յան էջին, որի լինքը կգտնվի նկարագրությունների բաժնում։ Հուսով եմ այս պրանկը աշխատեց Հայաստանում, մարդիկ ռեակցիաներ տվեցին։ Որ քիչ է պրանկով զբաղվում, ձեր պրանկները դիտելով ես համշուտ նկարվեց, ռեակցիաները շուտ եղան ու հայերը լավ էին արձագանքում դրան ու ես դա շատ լավ եմ տեսել։ Ասեմ ինչի քիչ նկարեցինք, որովհետև այդ պրանկը շարունակությունով էր երկրորդ կես Արսենի ալիքում, իսկ քիչա, որովհետև շատ ցուրտ է ու հիմա շատ դժվար է ավելի պրանկ նկարել, քան ամառ, համ կամերան է սառում, համ միկրոֆոններն է սառում։ Միկրոֆոններ ասում եմ, նկատում եմ, ես iPhone-ն էլի։ Այ Ոշում ձեզ հետ Միկա Թանգյանը եւ Գորը կհանդիպենք եւ Արսենը կամերայի տեղում կհանդիպենք արդեն շատ շուտով։ Հաջողություն։ Բաու։